մենք փորձում ենք առաջ մղել խաղաղության օրակարգը։ Այսպիսի կրկին տրամաբանական սխալ կա, ասում են ամեն անգամ, երբ որ ինչ-որ ագրեսիվ կամ անկայունություն մցնող քայլ է իրականացվում մեր շուրջ գտնվող երկրների կողմից, այդ թվում Ադրբեջանի։ Մենք պետք է պատասխանենք։ Դա բերվում է որպես հակափաստարկ այն բանի, որ ահա, իսկ դուք խոսեք խաղաղության դաշնի մասին։ Բայց սա էլի եմ ասում։ Ամոթանի մոտեցում է, ինչու, որովհետև չի կարող խոսք լինել փոխզիջումների մասին մի իրավիճակում, երբ Ալիևը ատամները սրած ամեն օր լկտիաբար հողորտում է Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի հասցեին, փոխզիջման համար պետք է լինի փոխզիջման մթնոլորտ, իսկ այսպիսի մթնոլորտում, Ալիևի կողմից ագրեսիվ պահվածքի մթնոլորտում խոսել փոխզիջման մասին նշանակում է խոսել Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կապիտուլացիայի մասին, բայց մենք թույլ չենք տալու Հայաստանի և Ղարաբաղի կապիտուլացիան։ Սիրելիներս, խաղաղության դարաշրջանի մասին չեն խոսում, երբ որ խաղաղություն կա, իմաստ չկա խոսելու խաղաղության դարաշրջանի մասին, երբ որ կա խաղաղություն։ Ինչպես իմաստ չկա խոսել սնունդի մասին, երբ որ դու սոված չես։